Գերեխաներ, դուք ստեղ եք։ Okay, դուք գիտեք թզուկները ովքեր են։ Իսկ տրոլեր։ Գիտեք որ կան հեքիաթներ տրոլերի եւ թզուկների մասին։ Okay, այժմ մենք լսենք մի նոր չէ, ես տրոլ չեմ։ Ինտերնետի տրոլը լրի ուրիշ բան է, ջանիկ։ Մենք այսօր լսել ենք նորվեգական հեքիաթներից մեկից թզուկների եւ տրոլերի մասին, մի թագավորի պատմություն, որը Նորվեգիայի միջոցսկզբից տրոլեր, հետո քարանձավ մտավ, դարավ թագավոր եւ այդ ամենը դարավ Բերգյուն Սյուիթ, որը գրեց Գրիգը, հայտնի նորվեգացի կախարդ։ Այժմ խնդրեմ նորից ողջունենք Սանտիագոին, որը այժմ կներկայացնի այս հետաքրքիր տրոլային հեքիաթային պատմությունը։ Խնդրում եմ ողջունենք միասին այդ թաթիկները, որոնք բերել եք, չգիտեք ինչ անեք, այ հիմա գործ դրեք, այո, այո, այդտենց, այդտենց։ Եվ thank you.